Կենտրոնական ընտրական հանձնաժողովի ուսումնական կենտրոնի կողմից նախաձեռնած գրանտի մրցույթում հաղթողվող կառավարական կազմակերպություններ իրականացնում են կրթական նախագծեր։ 24 կուսակցության 1500-ից ավելի ներկայացուցիչ ոչ կառավարական կազմակերպությունից կստանա տեղեկություն նշանակալի ընտրական հարցերի մասին։ Նախագծում որպես ներդրում ուսումնական կենտրոնը կուսակցությունների ներկայացուցիչների համար իրականացնի վերապատրաստումներ հետևյալ թեմաներով. ընտրական շրջան, օրենսդրական հաղորդումներ, քաղաքային և թաղային ընտրական հանձնաժողովի գործունեություն, ընտրության օրվա ընթացակարգ։ Նախագծի նպատակն է 2016 թվականի խորհրդարանական ընտրությունների համար քաղաքական կուսակցություն ընտրական հնարավորությունների զարգացումը։ Լրացուցիչ տեղեկություն նաև ուսումնական կենտրոնի և կենտրոնական ընտրական հանձնաժողովի գլխավոր կայքէջում կամ կապնվեք մեզ հետ հետևյալ հեռախոսահամարով 251 00 51։ Կենտրոնական ընտրական հանձնաժողով զարգացումը շարունակվում է։